Բարի երեկո, դուք դիտում եք Ամերիկյուսի iFe Plus հաղորդումը, սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Շաբաթօրը ԲՀԿ քաղաքական խորհրդի նիստից հետո հուսակցության ներկայացուցիչները գնացել են Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպման։ Այս մասին տեղեկացրել է ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության քարտուղար Վահե Էֆիաջանը։ Մենք ներկայացրել ենք նաև քաղաքական խորհրդի որոշումը և այն հորդորը, որ ցանկանում են Բարգավաճ Հայաստան կուսակցությունում եւս նրա ներգրավումը ակտիվ քաղաքական դաշտ կուսակցության ղեկավարի կարգավիճակով։ Քաղաքագետ Լևոն Շիրինյանի խոսքով Հայաստանի քաղաքական դաշտում բաց է մնում ազգային դեմոկրատական կամ սոցիալիստական ուժերի տեղը։ Քաղաքական ղեկավարության ռազմական մեր առողջ մասի նկատմամբ կուզենան վստահություն ունենան իրենք, որ խորհրդարանը խամաճիկներով, օլիգարխներով կամ օլիգարխների պիգմեի կամ շնիկ կուսակցությունները մենակ չեն լցնի։ Ազգային դեմոկրատական ուժերի համախումբը պետք է որ լինի։ Լեռնային Ղարաբաղի հարցում բանակցային գործընթացում հայկական կողմի հրետորաբանությունը ունի բազմաթիվ բացթողումներ, կարծում է քաղաքագետ Ալեքսանդր Մանասյանը։ Մենք բազմաթիվ հարցեր ունենք, որոնք ամենաբարձր մակարդակով կարող են հնչեցվել, բայց չեն հնչեցվում, օրինակ նախ ադրբեջանայական ցեղասպանության խնդիրը, օրինակ Նախիջևանյան խնդիրը։ Սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունում նոր պետի նշանակումից հետո կադրային ջարդ է, հայտարարում է ծառայության հանրապետական անասնաբուժասանիտարական և բուսասանիտարական լաբորատոր ծառայությունների կենտրոնի նախկին փոխտնօրեն Գյորգի Ավետիսյանը։ Գրեցի դիմում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ սննդամթերքի անվտանգության ծառայության պետ Իշխան Կարապետյանը որևէ հիմնավորում չբերելով ցանկանում է, չի ցանկանում ինձ տեսնել փոխտնօրենի պաշտոնում, կտրում եմ ինձ ազատել այս պաշտոնից։ Ուրեմն ինձ թվում էր, որ մեր հրաշք մենեջերները կասեն տվյալ դիմումով հնարավոր չի աշխատանքից ազատվել, բայց դա չեղավ։ Մոտ 20 Թալիսի ընտանիքների Մարտակերտի շրջանի Ալաշեն համայնքում առաջիկայում տուն կտրվի։ Այս մասին Տավուշի մարզ կատարած այցի ընթացքում լրագրողների հետզոյցում պատասխանելով ԹՐԹՄ-ի հարցերին վստահեցրել է ԼՂՀ վարչապետ Արայիկ Հարությունյանի մամուլի խոսնակ Արտակ Բեգլարյանը։ Անդրադառնալով Թալիշում իրականացվող բարեկարգման աշխատանքներին, նա ընդգծեց, որ դրանք ձմռանը հնարավոր չի լինի արագ իրականացնել, բայց արդեն իսկ ենթակառուցվածքների հետ կապված աշխատանքներ տարվել են։ Թալիշի անվտանգության ապահովումը առաջին հերթին ազգային արժանապատվության հարց է։ Վերաբնակեցումը ոչինչ է, եթե անվտանգությունը չապահովենք, շեշտել է նա։ Երևանի քաղաքապետարանում տեղ ունեցած աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ, որը վարել է քաղաքապետ Տարոն Մարկարյանը, զեկուցվել է, որ ճանապարհային ոստիկանության հետ համատեղ շարունակվում է հսկողությունը ավտոկայանատեղի համար ապօրինի գումարների գազման, ինչպես նաև Մայթերում և Կամար անցումներում ավտոմեքենաների կայանման դեպքերը բաց արելու ուղղությամբ։ Քաղաքապետը ոլորտի պատասխանատուների ուշադրությունը հրավիրել է վերջին շրջանում տաքսու վարորդների կողմից կրկին բարձրացվող անվճար ավտոկայանատեղերի տրամադրման խնդրին։ Թուրքիայի վարչապետ Բինալի Յիլդրիմն այսօր պաշտոնական այցով մեկնում է Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք, գրում է թուրքական Միլիետ պարբերականը։ Նախատեսվում է, որ Թուրքիայի վարչապետը Մոսկվայում կհանդիպի իր ռուս գործընկեր Դմիտրի Մեդվեդևի հետ։ Նշվում է, որ Յիլմազին կընդունի նաև Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Պարբերականի փոխանցմամբ հանդիպումների ընթացքում քննարկվելու են մի շարք տարածաշրջանային հարցեր, մասնավորապես Սիրիայում և Իրաքում տիրող իրավիճակը։ Օրվա լրահոսը։ Ժառանգության պատգամավոր Զարուհի Փոստանջանի հեղինակած լյուստրացիայի մասին և ժողովրդի ապստամբության իրավունքի մասին նախագծերը չընդգրկվեցին ազգային ժողովի նիստերի օրակարգ։ Ձայների մեծամասնությամբ դրանք մերժվեցին։ Ազգային ժողովի նախագահ Գալուսայանը նախագծերից մեկին պատահաբար կողմ քվեարկեց, սակայն վերջնահաշվարկում դա հաշվի չառնվեց։ Կոմ 27 դեմ 69 ձեռնպահ 4 Այս նախագծերը պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում բացասական եզրակացություն էին ստացել։ Մենք ունենք խնդիր լսելու, թե ինչու ապստամբեցին, մեր ժողովրդի մի մասը վերցրեց զենքը և զենքի միջոցով պաշարեց ոստիկանությունը, ապստամբության իրավունքը և իրացումը չեն կարող բացառել նաև ապագայում։ Ըստ պատգամավորների ընդվզումը արդեն անխուսափելի է գյուղերում, որտեղ մարդկանց մեծ մասը բանկից վարկ է վերցրել ու այժմ կանգնել է փաստի առաջ։ Երեք հանդիպումներ եմ ունեցել Արմավիրի մարզի գյուղերում։
Վիճակը աղետալի է, սարսափելի։ Գյուղացիները զանգվածաբար թաղվել են վարկային պարտկային փոսի մեջ։ Դուք ընդհանրապես ուզում եք ժողովուրդը լսել ձեր այցերի մասին։ Աշտարակած ընկերությունը խրվել է պարտքերի մեջ ու ստիպված դիմել էր կառավարությանը։ Աջակցության փոխարեն գտնվեց գնորդ, ինչը բիզնեսը խլելու փորձ ընկալվեց։ Փորձում եմ կառավարությանը այս թեման ուշադրության տակ պահելու վերաբերյալ։ Կառավարությունը եւ ուշադիր է եւ իր հնարավորությունների սահմանում հետամուտ է լինում ինչ-որ աջակցության հարցերով։ Այս քարոռիայի ընթացքում ազգային ժողովը կքննարկի նաև 2017 թվականի պետական բյուջեի նախագիծը ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Գագիկ Ծառուկյանը վերադառնում է քաղաքականություն, Սասնա Երազորաբյանի խառնել է ոչ իշխանական ուժերի բոլոր սցենարները։ Մարդիկ նստել արդեն իրանց համար երևի խորհրդարանը լեյտենանտ Շմիդտի որդիների նման բաժանել են իրենց մեջ, եւ Ծառուկյանի վերադարձ ակտիվ քաղաքականություն բոլորի սցենարները խառնել է։ Կուսակցությունը ցանկանում է, որ Գագիկ Ծառուկյանը կրկին գլխավորի բարգավաճ Հայաստանը, առաջիկայում այդ մարդը հրապարակային օրենք կասի գլխավորելու է, թե ոչ Տիկին Զորաբյանը համաձայն չէ, որ Ծառուկյանը Սերժ Սարգսյանի հետ համաձայնեցրել է իր վերադարձը քաղաք Գագիկ Ծառուկյանը գալիս է, վերադառնալու է մեր երկրում լրջագույն համակարգային փոփոխություններ անելու։ Նաիրա Զորաբյանը հաջորդ հարվածն է հասցնում ոչ իշխանական ուժերին, Գագիկ Ծառուկյանը կվերադառնա որպես անդիմադիր։ Քաղաքական ուրեմն շաքարախտը շատերի մոտ բարձացել է, դրա համար ինսուլին արդեն չկա խանութներում։ Իր քաղաքական ուժի շաքարախտով հիվանդանալու մասին անդիմադիր Լևոն Զորաբյանը ոչինչ չի կարող ասել, նա հասկանում է Նաիրա Զորաբյանի ասացի տողատակը, ըստ որի անդիմադիր ուժերը վախեցած են, որ Ծառուկյանն իրենց ձայներն է փախցնելու։ Եվ ոչ ոք իրավունք չունի անհանգստանալու, վախենալու կամ խառնվելու այլ քաղաքացիների կողմից իրենց սահմանադրական իրավունքների իրականացման պատճառով։ Պարոն Զորաբյանը հիշում է, թե ինչքան հաջողված էր ոչ իշխանական ուժերի համագործակցությունը Քարրիակի եւ Երրիակի շրջանակներում, չհաջողվեց միայն իշխանապահությունը։ Դա իհարկե շատ տխուր է, որ չեղավ, որովհետեւ մենք լուրջ քաղաքական գործընթաց էինք ակնկալում։ Հանրապետականը դեռ մերժում է Ծառուկյան քաղաքական չարիքին, սակայն Ծառուկյանի իրավունքն է վերադառնալ, թե ոչ։ Այդ մարդուն մակարոնով անվանած կուսակցության ներկայացուցիչն ասում է, որ իրենք երբեք մարդկանց վիրավորելու կողմնակից չեն։ Նույն բացասական գերը երկրորդ անգամ չեմ մտնի։ Ծառուկյանի մասին խորհրդարանի փոխնախագահը խոսում է որպես անձի կամ այդ մարդու, նա տարակուսեց, երբ լրագրողներն ասացին, որ վերջին երկու տարում իր բարերով այդ մարդը չի փոխվել։ Հաստատ կապրեն, կտեսնենք։ Պարոն Շարմազանովը տեղեկություններ չունի, որ Սերժ Սարգսյանը Գագիկ Ծառուկյանին գործուղել ընդդիմադիր դաշտ։ Քաղաքականության մեջ ոչինչ բացառված չէ։ Սերժ Թանկյանը, Ատոմ Էգոյանը, Արսինե Խանջյանն ու այլ հայտնի հայեր անձամբ են հսկելու 2017-ի խորհրդանական ընտրությունների ընթացքը։ Սփյուռքի այլ ներկայացուցիչների եւս այս նպատակի շուրջ համախմբելու համար ստեղծվել է Արդարություն Հայաստան նախաձեռնությունը։ Նրանց դրամատրվեն անհրաժեշտ գիտելիքներ Հայաստանում դիտորդական աշխատանքներ իրականացնելու համար։ Նախաձեռնությանն արդեն 4400 հոգի է միացել։ Նպատակը նախկին ընտրությունների սցենարների կրկնությունը թույլ չտալն է։ Հայաստանի մեջ ոչ տապանցիկ եւ ոչ ճիշտ ընտրություններ բադահած են շատ անգամ։ Արդարություն Հայաստանի մասնակիցները պնդում են, Հայաստանում մարդու իրավունքների խախտումներն ու անարդարություններն են իրենց ստիպել անձամբ փոփոխությունների մասնակիցը դառնալ։ Ներշնչվեցա այդ երիտասարդության կողմից ոչ միայն կոնցերտի ընթացքին, բայց բոլոր դարվան ընթացքին, Electric Երևանի ցույցերի ընթացքին, եւ որ երիտասարդությունը իր արժանապատվությունը ճանաչում է եւ իր երկրի լավ փոքր հարցերը, լավ մեծ հարցերու մասին մտահոգվում է, էդի հարկում եմ ես, էդի սիրում եմ ես, էդի ճաշում եմ ես։ Մենք պարզապես ուզում ենք ցույց տալ Հայաստանի մեր հայրենակիցներին, որ միասնական ենք նրանց հետ, որ ցանկանում ենք գործուն մասնակցություն ունենալ այս գործընթացներին Հայաստանում։ Մենք պետք է կարողանանք կրթել Հայաստանի քաղաքացուն, որ կարողանա ճիշտ քվեարկել։ Արդյոք Արդարություն Հայաստանի մասնակիցները մտավախություն չունեն, որ իշխանություններն իրենց կխոչընդոտեն։ Եթե պիտի արգելեն այդ մեկը, արդեն նշան է, որ բացարձակապես ազատ իրավունքներ չկան այս երկրի մեջ։ Մարդկանց այն ցանկը, որը որ կա, եւ իմ գործընկերները, որոնք հիմա այստեղ են, մեզ հետ ներկա են, ես կարծում եմ, որ նման մարդկանց հանդեպ դժվար թե նման բան արվի։ Արդարություն Հայաստանի նախաձեռնողները կոչ են անում նաև երկխաղաղացիներին ապրիլին չմոռանալ կատարել քաղաքացիական պարտքը եւ մասնակցել ազգային ժողովի ընտրություններին։
Զվարթնոց օդանավակայանի մեկնման սրահում իրենց չվերթին սպասող զբոսաշրջիկ զույգին գրավել են Գյումրիի պատկերները, որոնք որսացել է Բերտա Մարտիրոսյանի ֆոտոխցիկը։ Այս նկարների միջոցով մենք կարող ենք տեսնել Հայաստանը մեկ այլ կողմից, տեսնել հին շենքերն ու ճարտարապետությունը։ Այս լուսանկարները դրդում են զբոսաշրջիկներին գալ Հայաստան և նոր բաներ բացահայտել։ Լուսանկարներում պատկերված են Գյումրու 200-ամյա շինությունները։ Հեղինակ Բերտա Մարտիրոսյանը առաջին իսկ այցից սիրահարվել է թե Գյումրիի ճարտարապետությանը, թե բնակիչներին։ Սկսեցի նկարել, հետո հասկացա, որ թեման լայն է և կարելի է շարքանել այնտեղ ցուցահանդես։ Նպատակներ ցույց տալ Գյումրվա այսօրվա իրավիճակը, գեղեցիկ շենքերը, ճարտարապետությունը և ինչը ոչ կոչանել վերականգնելու, հա, այդ հին գեղեցիկ շենքերը, որոնք որ այսօր ոչ այդքան բարվոք վիճակում են։ Բարձրությամբ 2-ի մնացած լուսանկարները սև սպիտակ են։ Այն ժամանակ ֆոտոապարատները սև սպիտակ էին նկարում ու նպատակ այն էր, որ ցույց տալ, որ գրեթե ժամանակի առումով գրեթե բան չի փոխվել, այսինքն լուսանկարի նայողը չէ կարող գուշակել, թե որ թվականի լուսանկար է։ Բերտայի լուսանկարները գրավել էին ոչ միայն զբոսաշրջիկներին, դրանք դիտելու համար Զվարթնոց օդանավակայան էին եկել նաև մարդիկ, որոնք ուղևորի կարգավիճակում չէին։ Այս գործերը տպավորիչ են, արտահայտիչ են և կարևորը խորաթափանց են։ Գյումրու 19-րդ դարի ճարտարապետական նմուշները պատկերող լուսանկարները Զվարթնոց օդանավակայանի սրահում կցուցադրվեն մինչև դեկտեմբերի 13-ը։ Ժամանակ առ ժամանակ մեր երկրում թարմացվում են խոսակցությունները մշակույթի մասին։ Սովորաբար այդ խոսակցությունների նախաձեռնողները մտավորականներն են։ Նրանք որպես կանոն բողոքում են ռաբիս երաժշտությունից և սերիալներից, ինչպես նաև դժգոհում են, որ պետությունը ուշադիր չէ մշակույթի նկատմամբ։ Այդ ուշադրությունը ըստ ամենայնի պետք է արտահայտվի կոչումներ, շքանշաններ և փող տալու մեջ։ Արդյոք մեր մշակույթի խնդիրները դրանով սահմանափակվում են։ Օրվա գլխավոր թեման։ Տնտեսության ու պաշտպանության հետ միաժամանակ յուրաքանչյուր երկիր պետք է զարգացնի մշակույթը։ Մշակութային գործիչները կարծում են, որ ամեն ինչ պետք է լինի հավասարաչափ բոլոր ոլորտներում, այլապես երկրի տեսքն անճոռնի կլինի։ Մշակույթից հեռացած են ոչ միայն մարզերում ապրող մարդիկ, մշակույթից հեռացած են և նարաքաղաքում ապրող մարդիկ։ Մշակութային միջոցառումների առատությունը չպետք է ստեղծի թյուր կարծիք, որ մեր հասարակությունը ապրում է մշակութային կյանքով։ Պատճառը ըստ ռեժիսորի մշակութային կրթության բացակայությունն է։ Սա վտանգավոր է, որտեվ ինքը մշակույթ բառը ենթադրում է, որ ամեն ինչը պետք է մշակել, մշակել պետք է և հասարակությունը։ Առանց պետական աջակցության մշակույթը չի զարգանա, ինքնահոսի թողնելով մշակույթը կկործանվի։ Դա այնպիսի բան է, որ իհարկե պարտադիր կարգով պահանջում է իշխանությունների միջամտություն, որտեղ առանց դրա չի ստացվում։ Ինքնահոսի թողնված, ինքնաֆինանսավորման թողնված արվեստը վայրի կապիտալիզմի պայմաններում, որ մենք փորձեցին գոյատևել, բերեց այս բանին արդյունքի։ Ռուբեն Բաբայանն այս հարցում համակարծիք չէ, ըստ նրա կարևորը ոչ թե պետական աջակցությունն է, այլ ճիշտ քաղաքականություն վարելը։ Եթե մենք ամեն ինչը թողնենք պետության, ամեն ինչը պահանջենք պետությունից, երբեք սա այլ տեղի չի շարժի, որտեղ պետության գումարները երբեք չի բավարարի։ Խթանում են արդյոք մշակույթի զարգացմանը մշակութային գործիչներին տրված պետական պարգևներն ու մրցանակները։ Ես ինչ-որ չգիտեմ, ով է որոշում, ով է տալիս այդ մրցանակները, ինչ սկզբունքներով են որոշում։ Մեզ մոտ մի տեսակ ընդհանուր առմամբ անկումային է մշակույթի և ինքը մշակույթը և մշակույթը գնահատողների, նրանց ովքեր որ մրցանակներ են տալիս։ Մակարդակը։ Այս ամեն ինչը դնում է խնդրողի դերում արվեստագետին, նեղացածի վիճակում, անիմաստ մրցակցություն է մտցնում, որը որոշվում է պետական մակարդակով, այլ ոչ թե մասնագիտական մակարդակով։ Պետական պարգևները մեր երկրում արվեստագետների կարծիքով միայն մեկ մարդու քմահաճույքով են տրվում և տրվում են մարդկանց, որոնք ավելի մոտ են կանգնած իշխանությանը։ Ուստի այդպիսի պարգևները ստեղծագործելու համար Խթան համարելը նրանք սխալ են համարում։
Այսօր ասպարեզում եղած արվեստագետների մեծ մասը իր կարիերան սկսել է խորհրդային ժամանակաշրջանում, երբ հոգևոր, հասարակական, գաղափարախոսական և տնտեսական համակարգը բոլորովին այլ էր, ոմանք ասում էր, որ ավելի լավն էր և արդար, բայց տվյալ դեպքում դա կարևոր չէ, պարզապես պետք է ընդունենք, որ այդ համակարգը հնարավոր չէ վերականգնել ոչ ամբողջությամբ, ոչ էլ հատվածաբար, ասենք միայն մշակույթի ոլորտում։ Երբ ասվում է, որ պետությունը պետք է աջակցի մշակույթի զարգացմանը, դա ընդհանուր առմամբ ճիշտ է, բայց դա չպիտի լինի, չի կարող լինել այնպես, ինչպես դա տեղի էր ունենում խորհրդային շրջանում։ Այո, մի շարք եվրոպական երկրներում կան մշակույթի նախարարություններ, բայց նրանց գործառույթներն այլ են, քան խորհրդային Հայաստանի մշակույթի նախարարություններ։ Եվ հաստատ այդ եվրոպական նախարարությունների գործառույթների մեջ չի մտնում, ասենք, Ֆրանսիայի ժողովրդական արտիստի կոչման շնորհումը։ Եթե պետությունը պետք է հովանավորի այն արվեստագետներին, որոնք իշխանություններին դուր են գալիս, իսկ ժամանակակից Հայաստանում հաճախ հենց այդպես էլ լինում է, ապա դա ամենևին չի նշանակում աջակցել մշակույթի զարգացմանը, դա ի վերջո ստեղծագործական ազատության սահմանափակում է, որովհետև այդ դեպքում արվեստագետը կանգնում է երկընտրանքի առջև, կամ լինել հաճելի վերևների համար, կամ էլ հայտնվել լուսանցքից դուրս։ Ամենք լուսի զրուցակիցն է մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը։ Պարոն Ամիրյան, շնորհակալություն, նշանակումից հետո դուք ասացիք, որ ձեր վերջնական նպատակն է լինելու նախարարության լուծարումը։ Դուք վերահաստատում եք այդ, իմ կարծիքով, միանգամայն ճիշտ նպատակը։ Շնորհակալություն, որ հրավիրեցիք, վերահաստատում եմ, սա անշուշտ պայմանականության մեջ պետք է դիտարկել, որովհետև մշակույթի նախարարությունը պետք է ունենա այնքան գործառույթ, որքան որ օրենքն է սահմանում, որովհետև օրենքները չլինելու դեպքում մեր բոլոր գործառույթների միջամտությունը դառնում է շատ անձնական և սուբյեկտիվ։ Մենք պետք է կարողանանք հասնել այն մթնոլորտին, այն միջավայրին, ձևավորել օրենքներով այն դաշտը, որ մշակույթի նախարարությունը անելիք չունենա, բացի նրանից, որ ֆինանսավորի մշակույթը։ Ձեզ հաստատ զանգում են մեր մտավորականները, մեր արվեստագետները և ասում են, որ նրանք այսինչ գիրքն են գրել, այսինչ կտավն են ստեղծել, և պետությունը իդեմս մշակույթի նախարարության պետք է այն ֆինանսավորի, կամ նրանք այդքան լավն են, որ պետք է ստանան վաստակավորը և ժողովրդականի գործից։ Դուք ինչ եք նրանց պատասխանում, այսինքն ինչպես եք կարողանում մերժել նրանց, կամ չգիտեմ, չմերժել։ Իրականում սա ամենաբարդ խնդիրն է, ինչ վերաբերում է կոչումներին, պետք է ասեմ, որ մեր հասարակությունը պետք է պատրաստ լինի այդ կոչումներից հրաժարվելուն, որովհետև մասնագիտական որակավորում տալը ես կարծում եմ, թե պետության գործը չէ։ Պետությունը անշուշտ պետք է պարգևատրի արվեստագետին, բայց պարգևատրի նրա մեծածավալ կտավի համար, նրա ունեցած մեծ հաջողությունների ցուցահանդեսի համար կամ նկարահանած ֆիլմի համար կամ բալետային ստեղծագործության բեմադրելու համար, բայց մասնագիտական որակումներ տալը կարծում եմ պետության գործը չի։ Պարզապես, քանի դեռ մենք ունենք խորհրդային շրջանի ժառանգությունը մասնագիտական կոչումների մասով, մենք պետք է պարզապես մաքսիմում արդարամտորեն վերաբերենք դրան և փորձենք արդար բաշխել այդ կոչումները։ Ինչ վերաբերում է մերժումներին, ապա պետք է ստեղծել ներկայացումներ, ասում են պետությունը պետք է օգնի, պետք է սկզբունքները ճիշտ ձևավորել, օրենքները ճիշտ գրել և ստեղծել համապատասխան հանձնաժողովներ, որ միանձնյա որոշումների կարիք չլինի, որովհետև չեմ կարծում, որ որևէ մեկը ամենաարդարամիտ մարդն անգամ աշխարհում կարող է սխալվել, պետք է ստեղծել համապատասխան հանձնաժողովներ, կառույցներ, որոնք ֆիլտրով, որոնք զտելով այս ամենը կարող են լավագույնը հրամցնել մեր ժողովրդին։ Այսօր մենք լծված ենք այդ կառույցները ստեղծելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը։ Ազգային ժողովի փոխնախագահ Էդվարդ Շարմազանովը խոստովանում է, որ իրեն, ինչպես նաև ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանին դժվար է հասկանալ։ Ուրեմն պետք է մարդիկ, ովքեր կհասկացնեն, թե ինչ նկատի ունեն այդ գործիչները, և դրանով մենք կարծում ենք զարկ կտանք թարգմանչական արվեստին։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք չորեքշաբթի օրը։Ես Գալուստ Գրիգորիչը չեմ, բայց երբեմն ինձ է դժվար հասկանալ, ստեսուն ձեզ։ Ամբարգիա։ Այո, այո։ Կերգունդու։ Ինչ ասաց։ Նա ասում է, եթե դու հրաժարվեք, նրանք ձեզ կմորթեն։ Կատակ է։ Կատակ։